Բարիօր հարգելի հեռուստադիտողներ։ Հայացք վերլուծական կենտրոնը Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հետ համատեղ սկսում է հեռուստահաղորդումների շարք նվիրված հակամարտությունների կարգավորման եվրոպական փորձին։ Եվ առաջին մեր այսօրվա թողարկումը կլինի ֆրանս-գերմանական հակամարտության և դրա հաղթահարման բանաձևի վերաբերյալ։ Ֆրանս-գերմանական դարավոր շփումներն ունեցել են բավական շատ վայրի վերումներ պատմության ամբողջ ընթացքում։ Արյունահեղ պատերազմներից ու թշնամանքից, ատելությունից մինչև փոխգործակցության ու համագործակցության բավական դրական լավ փորձ ու ընթացք։ Այսօր Ֆրանսիան և Գերմանիան Եվրոպական Միության Եվրոպամայրցամաքի առանցքային պետություններից են կարևոր համագործակցության բավական լայն դաշտով Եվրոատլանտյան համագործակցության ներքո երկու առանցքային կառույցների անվտանգայինի և արդեն նաև քաղաքատնտեսականի ներքո համագործակցության բավական հետաքրքիր փորձով և ընթացքով։ Բայց բնականաբար հասկանում ենք, որ այսօր առկա վիճակը անցել է բավական երկար ճանապարհ և այդ ճանապարհի ընթացքում եղել են բավական հետաքրքիր նաև դրվագներ։ Այսօր մեր հյուրի քաղաքագետ Արմեն Մինասյանի հետ կփորձենք հասկանալ ֆրանս-գերմանական հաշտության բանաձևի ակունքները, դրա հիմնական սկզբունքները և արժեքային հիմքերը նաև։ Իսկ մինչ այդ կառաջարկեմ դիտել կարճ տեսանյութ ֆրանս-գերմանական պատմական առնչությունների վերաբերյալ։ Ֆրանսիայի և Գերմանիայի երկկողմ հարաբերությունների պատմությունը դարերի ընթացքում բազմաթիվ վայրի վերումների է ենթարկվել, անցնելով պատերազմների, դաշինքների, փոխգործակցության ու սերտ շփումների միջով։ Միջնադարում ֆրանս-գերմանական առնչությունները հիմնականում կրում էին կոնֆլիկտային բնույթ։ Դարեր շարունակվող բախումները, ատելությունը, փոխադարձ անհանդուրժողականությունն ու թշնամանքը դարձան 1870-ից 1871 թվականների ֆրանս-պրուսական պատերազմի պատճառ։ 100 հազարավոր կյանքեր խլած պատերազմն ավարտվեց Ֆրանսիայի պարտությամբ ու նորաստեղծ գերմանական կայսրության հաղթանակով։ Վերջինս պատերազմի արդյունքում գրավեց նաև այն ժամանակ Ֆրանսիայի կազմում գտնվող Էլզասն ու Լոթարինգիայի մի մասը, տարածքներ, որոնց պատկանելության հարցում վեճերն ու պայքարը չդադարեց մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտը։ Գերմանիան պատերազմից հետո զգալի միջոցներ ներդրեց Էլզասն ու Լոթարինգիան կայսրությանը լիարժեք ինտեգրելու նպատակով։ Այն թե պատմականորեն ում են պատկանել այս տարածքները, դժվար է միանշանակ պատասխանել։ Դարեր շարունակ դրանք ձեռքից ձեռք են անցել, ստեղծելով մշակութային, լեզվական, էթնիկ առումով ոչ միատար բնակչություն։ Հռոմեական կայսրության գոյության տարիներին այս տարածքներն ընդգրկված էին կայսրության կազմում։ Վերջինիս անկումից հետո այնտեղ հաստատվեցին գերմանական ցեղեր։ Արդեն 17-րդ դարի վերջից Էլզասն ընդգրկված էր Ֆրանսիայի կազմում, իսկ Լոթարինգիան վերջինիս վերահսկողության տակ էր անցել 1618-ից 1648 թվականներին տեղի ունեցած երեսնամյա պատերազմի արդյունքում։ Ֆրանսիական կողմի համար այս տարածքներն ունեին առանձնահատուկ կարևորություն նաև ռազմավարական իմաստով։ Գերմանական կայսրության կողմից դրանց տիրապետումը վերջինիս համար հարթավայրային ճանապարհ էր բացում դեպի մայրաքաղաք Փարիզ։ Էլզասի և Լոթարինգիայի համար ծավալվեց նաև պայքար առաջին համաշխարհային պատերազմի տարիներին։ Վերսալյան հաշտության պայմանագիրն ամրագրեց Էլզասի և Լոթարինգիայի անցումը Ֆրանսիային։ Անշուշտ Գերմանիայի կորուստները չսահմանափակվեցին միայն Էլզաս-Լոթարինգիայով։ Տարածքներ զիջվեցին Բելգիային, Լեհաստանին, Դանիային, նաև Գերմանիան պարտավորվեց վճարել հսկայական ծավալի հասնող փոխհատուցումներ ու զրկվեց նաև լիարժեք զինված ուժեր ունենալու իրավունքից։ Վերսալում կնքված հաշտությունից 20 տարի անց սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, որի ընթացքում Հիտլերյան Գերմանիան հետ բերեց կորցրածը, գրավեց նաև զգալի այլ տարածքներ։ Սակայն պատերազմի արդյունքում կրած պարտությունը զրկեց Գերմանիային ձեռքբերած տարածքներից և ավելին, բարոյապես ու ֆիզիկապես կազմալուծված Գերմանիան բաժանվեց 4 օկուպացիոն գոտիների։ 1945-ին ստորագրված փաստաթղթերի համաձայն Ֆրանսիայի ու Գերմանիայի միջև վիճելի Էլզասն ու Լոթարինգիան նորից անցան Ֆրանսիային։ Առանձնահատուկ է Սարի երկրամասի հարցը, որը ևս մի քանի անգամ անցնելով ձեռքից ձեռք, ի վերջո հենց Ֆրանսիայի հովանու ներքո և աջակցությամբ անցկացված հանրաքվեի արդյունքում 1957 թվականին մտավ Գերմանիայի կազմի մեջ։
Այսօր տասնամյակներ շարունակ ֆրանս-գերմանական վեճի առարկա հանդիսացած տարածքներում, մասնավորապես Էլզասի մայրաքաղաք Ստրասբուրգում են գտնվում եւ իրենց հիմնական աշխատանքները կազմակերպում եվրոպական կարևորագույն կառույցները. Եվրոպական խորհրդարանը, Եվրոպայի խորհուրդը, մարդու իրավունքների եվրոպական դատարանը եւ բազմաթիվ այլ կառույցներ. Պարոն Մինասյան, դիտեցինք տեսանյութ ֆրանս-գերմանական առնչությունների վերաբերյալ. Եղել են պատերազմներ, հազարավոր զոհեր, տարածքային փոխակերպումներ, հա, ժամանակ առ ժամանակ մի պատերազմից հետո անցնում էր Ֆրանսիային, հետո Գերմանիային, եւ այս ամբողջ ընթացքը այսօր արդեն բերել է համագործակցության գոնե այս պահի դրությամբ բավական դրական վիճակի իրողության։ Ինչ սկզբունքների, ինչ արժեքների վրա հիմնվեց այդ, եթե թույլ կտաք ձևակերպել, ֆրանս-գերմանական այդ հաշտության բանաձևը, մոդելը։ Եթե կարճ ասելու լինեն, կարելի ասել, որ միասնության սկզբունքի, բայց որպեսի ավելի բովանդակալից լինի այդ պատասխանը, պետք է ուշադրություն դարձնենք ֆրանս-գերմանական հակամարտության ակունքներին։ Իսկ այդ ակունքները գալիս են Եվրոպայի ջլատվածությունից։ Իհարկե ժամանակակից տերմինաբանության բացված ֆրանս-գերմանական հակամարտությունը սկիզբ է առնում 13-րդ դարի երկրորդ կեսին գերմանական կայսրության հիմնադրմանը զուգահեռ և ավելի շատ ասոցացվում է ֆրանս-պրուսական պատերազմի հետ, բայց ֆրանկո-գերմանական մրցակցությունը շատ ավելի վաղ պատմություն ունի և այսպես կարելի է նույնիսկ համարձակվել ասել, որ դա հասնում է մինչև Կարլոս Մեծի մահ, երբ որ կարոլինգների այդ պետությունը բաժանվեց 3 մասի, հա, և հենց այդ ժամանակվանից սկսվեց Եվրոպայում ֆրանս-գերմանական շատ պայմանական հակամարտությունը, որի ամբողջ իմաստը մայրցամաքային Եվրոպայում գերիշխանության հասնելն էր։ Ինչ որ փուլերում դա ուներ բուրբոնների, Հաբսբուրգների հակամարտության տեսք, ինչ որ փուլերում այդտեղ կար կրոնական շատ լուրջ բաղադրիչ, հետո ազգային պետությունների ձևավորման փուլում ուժերի հավասարակշռության բաղադրիչներ, որին ակտիվ մասնակցում էին արդեն ոչ մայրցամաքային եվրոպական ուժերը, իդեմս մեծ Բրիտանիայի, նաև Օսմանյան կայսրության, ինչ որ փուլում Շվեդիան, Ռուսաստանը եւ այլն, բայց ամբողջ իմաստն այն է, որ մայրցամաքային Եվրոպայում կար ջլատվածություն, չկար մեկ միասնական քաղաքական կազմավորում, որի ներքո բոլոր այսպես հակասությունները կհարթվեին։ Եվ քանի որ չկար դրա փոխարեն կար կոշտ մրցակցություն, երբեմն դա հասնում էր անտագոնիզմի, ձեռք էր բերում շատ լուրջ բռնի դրսևորումներ և այդ բռնությունների արդյունքում հազարավոր, ինչպես նշեցիք, նաև զոհեր։ Բայց ժամանակակից իմաստով իհարկե ֆրանս-պրուսական պատերազմն է, որի արդյունքում ձևավորվեց մի կողմից գերմանական կայսրությունը և մյուս կողմից Ֆրանսիան զրկվեց այդ արդեն թևավոր խոսքի վերածված երկու տարածաշրջաններից, Էլզասից, Լոթարինգիայից, որոնք առաջին համաշխարհային պատերազմի արդյունքում կրկին վերադարձան Ֆրանսիային, հետո երկրորդ համաշխարհային ընթացքում Գերմանիան կրկին օկուպացրեց, հետո կրկին վերադարձան Ֆրանսիա, և երկրորդ համաշխարհայինից հետո, հիմա կխոսենք դրա մասին, հենց Էլզասը դարձավ այդ եվրոպական միության այսպես խորհրդանիշը, որտեղ եվրոպական կառույցների մեծ մասը տեղակայվեցին Ստրասբուրգում, Էլզասի մայրաքաղաքում։ Իսկ հաշտության բանաձևի մասին խոսելիս պետք է ասել հետևյալը, դեռևս առաջին համաշխարհային պատերազմից հետո 1920-ականներին Եվրոպայում ձևավորվեց շարժում պան-եվրոպականություն, Ավստրիայում, կարծեմ Վիեննայում, որի հիմնական նպատակը եվրոպական սկզբունքների վրա, առաջներթին քրիստոնեության, արևմտյան քրիստոնեության սկզբունքների հիման վրա ձևավորել համաեվրոպական քաղաքական միավորում, որը այստեղ շատ կարևոր է, դեռևս 20-ական թվականներին ձևակերպվում էր, որը ի վիճակի կլինի հաղթահարել համաշխարհային պատերազմների սպառնալիքը և Եվրոպային չդնել հարվածի տակ, այսինքն արդեն 20-ական թվականներին, առաջին համաշխարհային պատերազմից հետո Եվրոպայում մտավորականության ինտելեկտուալ շրջանակներում հասունացավ այն համոզմունքը, որ
ներքին մրցակցությունները, ներքին հակամարտությունները Եվրոպային տանում են կործանման։ Իհարկե 20-ականներին այդ գաղափարները հնարավոր չեղավ իմպլեմենտացնել եւ Եվրոպան կրկին կանգնեց համաշխարհային պատերազմի սպառնալիքի առաջ, շատ արյունալի, որից անմիջապես հետո արդեն հիմնական գաղափարախոսները ջանքեր գործադրեցին, որպեսզի միասնական Եվրոպայի գաղափարը կյանքի կոչվի։ Հենց այդ միասնական Եվրոպայի տանիքի ներքո պարզվեց, որ ընդհանուր շահերն ավելի շատ են, քան մրցակցության ենթադրյալ այսպես պարգև գերիշխանությունը ամբողջ Եվրոպայում։ Եվ այսօր մենք ականատես ենք լինում, որ ֆրանկո-գերմանական այդ միասնության ներքո հավաքվել են ոչ միայն ֆրանսիացիները, գերմանացիները, այլև եվրոպական բազմաթիվ այլ ազգեր, որոնք որպես կանոն անդամակցությունից հետո մոռացության են տալիս այն հակասությունները, որոնք ժամանակին դարձել են հարյուրանալի պատերազմների պատճառ։ Պարոն Մինասյան, առանցքային է այստեղ այս հաշտեցման բանաձևի փնտրտուքի մեջ այդ համաեվրոպականության գաղափարներ, թե գիտակցումն ու ընկալումը, որ այսպես մշտապես չի կարող լինել։ Տեսեք, այստեղ միանշանակ որևէ գործոն տարանջատել չի կարելի։ Բնականաբար առաջին հերթին ինքնապահպանման վնասն է, որտեղ Եվրոպայում այլևս հասկանում են, որ իրենց ներքին մրցակցությամբ թուլանում են իրենք։ Այո։ Եվ համաշխարհային տիրապետության հասնելու ճանապարհին ոչ մի քայլ առաջ չեն գնում, անկախ պատերազմի ելքից, որտեղ կորուստները հատկապես տեխնոլոգիաների ներմուծումից հետո կորուստները շատ ցավալի էին։ Սա մի պատճառ, որը երևի ամենագլխավորն է, բայց կան հարակից այլ պատճառներ եւս, որոնք իրենց հերթին ածանցալ են առաջին պատճառից։ Այդ պատճառներից կարելի է նշել Միացյալ Նահանգների տնտեսական հեգեմոնիան։ Առաջին համաշխարհային պատերազմի արդյունքներով, իսկ երկրորդից հետո արդեն ակնհայտ, Եվրոպայում Միացյալ Նահանգները դարձան դոմինանտ տնտեսական ուժ, եւ եվրոպացիներն հասկացան, որ տեխնոլոգիական տնտեսական բարեկեցության ոլորտում իրենք այլևս այն պրոգրեսիվ տարածաշրջանը չեն, եւ իրենք այդ կարգավիճակը կորցրել են ներքին մրցակցության արդյունքում։ Երրորդ գործոնը, որ էլի կարևոր է, գաղափարական հոսանքներից բխող սպառնալիքներն էին 1920-ականներին Եվրոպայում շատ լուրջ վտանգ էին տեսնում բոլշևիզմի մեջ, եւ հենց դա է պատճառը, որ պանեվրոպականությունը 20-ականներին առաջին հերթին կառուցվում էր պահպանողական գաղափարախոսության շուրջ, նույնիսկ միապետականության ջատագովներ էին մեծ մասը։ Իսկ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո արդեն գիտենք սառը պատերազմը, այդ նույն պանեվրոպականության ամբողջ գաղափարախոսությունը քարոզում էր արևելյան Եվրոպան սոցիալիստական, այսպես ավտորիտար ռեժիմներից ձեռք ազատելու օգտին։ Այսինքն գործոններն իրականում տարբեր են, եւ ամենակարևոր գործոնը, ամենակարևոր տնտեսական շահը, շատ հաճախ նույն ֆրանկո-գերմանական հակամարտությունը հիմնված էր տնտեսական շահի վրա, Ռուրի ածխաբեր եւ երկաթա հանքերով հարուստ մարզը, որի այսպես մաս են կազմում նաեւ Էլզասն ու Լոթարինգիան, կրվախնձորեր ոչ միայն են պատճառը, որ այնտեղ գերմանախոսներ էին կամ գերմանական կայսրություն։ Դա կրվախնձորեր, որովհետև հարուստ տարածաշրջան էր արդյունաբերական ինդուստրիալ ժամանակաշրջանում, որտեղ երկաթն ու ածուխը առանցքային նշանակության ռեսուրսներ էին, ինչպես ժամանակակից կյանքում նավթը, չնայած ոնց որ դեռ նավթի դարաշրջանն էլ անցնում է։ Եվ շատ հետաքրքիր է, որ Եվրոպական միասնությունը սկսվեց հենց երկաթի եւ ածխի միությունից, բայց սրանց զուգահեռ ստեղծվեց երկրորդ միությունը՝ ատոմային էներգիայի, որովհետև դեռևս այդ ժամանակ 50-ականներին հասկանալի էր, որ ատոմը գալիս է փոխարինելու ածուխին, առնվազն այդ մտայնությունը կար, եւ միանգամից նախատեսեցին, որ անհրաժեշտ է համագործակցել բոլոր հնարավոր ոլորտներում, եւ համագործակցությունից շահը շատ ավելին է, քան յուրաքանչյուրի տիրապետման հասնելու ձգտումից ակնկալվող շահը։
Այս հակամարտության ֆրանս-գերմանական եւ դրա հաշտեցման լուծման այս բանաձևերի ներքո մենք կանդրադառնանք նաեւ եվրոպական կառույցներին, նաեւ այդ համագործակցության հարթակներին։ Դուք շատ հետաքրքիր նշեցիք այդ փիլիսոփայական մտքի զարգացումները եւ տարբեր կոմպոնենտները, հա, բաղադրիչները։ Ես առաջարկում եմ մենք դիտենք կարճ տեսանյութ ֆրանսիացի եւ գերմանացի փիլիսոփաների վերաբերյալ, որոնք 20-րդ դարի սկզբին արդեն իրենց տեսություններում, մոտեցումներում, աշխատություններում առաջ էին քաշում այդ այլևս երբեքի գաղափարը եւ միասնական Եվրոպայի գաղափարը որպես այդ բոլոր խնդիրների լուծման տարբերակ։ Հաշտության եւ խաղաղության անհրաժեշտության մասին գաղափարները 20-րդ դարի սկզբից սկսեցին ավելի ու ավելի հաճախ հանդիպել ֆրանսիացի ու գերմանացի փիլիսոփաների աշխատություններում։ Դրանք մի կողմից ոգեշնչված էին Եվրոպայում արագ տարածվող եւ 1901 թվականից արդեն ձևավորված պացիֆիստական շարժման ազդեցությամբ, մյուս կողմից առկա էր միմյանց միջև դարավոր թշնամանքն ու շարունակվող պատերազմներն անցյալում թողնելու մղումը։ Ֆրանսիացի եւ գերմանացի մտածողների աշխատություններում հաշտության ու խաղաղության մոդելը շատ հաճախ արտահայտվում էր միասնական Եվրոպայի գաղափարի զարգացմամբ, մի գաղափար, որն արդեն 20-րդ դարի կեսերից կառուցվածքային ու ինստիտուցիոնալ հստակ դիմագիծ ստացավ։ Գերմանացի փիլիսոփաներ Հերման Հեսեն, Կարլ Յասպերսը, Հենրիխ Բյոլը, Էդմունդ Հուսերլը եւ գերմանական փիլիսոփայական դպրոցի շատ այլ ներկայացուցիչներ իրենց աշխատություններում անդրադարձել են ժողովուրդների միջև բարեկամության, պատերազմների, անթույլատրելիության եւ խաղաղ համագոյակցության սկզբունքներին։ Հերման Հեսեի աշխատություններում հաճախ կարելի է հանդիպել ազգերի միջև մշակութային հոգեվոր փոխգործացության կարևորության մասին դիտարկումների։ Ուշագրավ է Կարլ Յասպերսի փիլիսոփայությունը, երկու համաշխարհային պատերազմներով անցած եւ պատմություն ու անհատ հայեցակարգերի շուրջ տասնամյակներ մտորած փիլիսոփայի հատուկ կայուն խաղաղության ճանապարհը Եվրոպայի միավորումն էր։ Համաեվրոպական ճգնաժամի հաղթահարման եւ խաղաղության հասնելու ճանապարհին պատմությանն ու փիլիսոփայությանը դիմելու կողմնակիցն էր նաեւ 20-րդ դարի մեկ այլ հանճարեղ մտածող Էդմունդ Հուսերլը, ում աշխատություններում շատ հաճախ հենց ընդհանուր համաեվրոպական արժեքների փնտրտուքն ու կարևորումն էր։ Զուգահեռաբար, խաղաղ գոյակցության գաղափարը առաջ էին քաշում նաև բազմաթիվ ֆրանսիացի փիլիսոփաներ՝ Անրի Բերգսոնը, Գաբրիել Մարսելը, Ժան-Պոլ Սարտրը, Ալբեր Քայմուն, Ռոմեն Ռոլանը եւ շատ ուրիշներ իրենց հատուկ շեշտադրումներով, երբեմն նաև անուղակի անդրադարձերով։ Օրինակ, Անրի Բերգսոնի հայտնի կենսական ուժի վերաբերյալ տեսությունը հաճախ մեկնաբանվում է նաև որպես կոչ միավորելու ջանքերը Եվրոպայում խաղաղության հասնելու նպատակով։ Առանձնահատուկ է նաև Գաբրիել Մարսելի ձեռագիրը, խորը կրոնական հայացքներն ու հումանիզմը վերջինիս հստակ առանձնացնում են նույն ուղղության այլ ֆրանսիացի փիլիսոփաներից, այդ թվում Ժան-Պոլ Սարտրից, թեև երկուսի պարագայում էլ խաղաղության ու համագործակցության հայեցակարգն առանցքային էր։ Արդեն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո եվրոպական փիլիսոփայական մտքում խաղաղության ու համերաշխության հայեցակարգը հատկապես ընդգծվեց, ստանալով նոր երանգներ ու նոր շեշտադրումներ։ Համաեվրոպական խաղաղության ու կայունության կառուցման ճանապարհին հայտնի մտածողների ու փիլիսոփաների գաղափարներն անկյունաքարային նշանակություն ունեցան, ամուր հիմք դառնալով խաղաղ գոյակցության բանաձևի ու դրա լավագույնը սկիրառման համար։ Պարոն Մինասյան, ծանոթացանք, դիտեցինք տեսանյութ փիլիսոփայական մտքի մասին, հա, բայց սա մի կողմ, իսկ իրականում նաև հողի վրա էլ այս հակամարտությունը իր տարբեր փուլերով իր փոփոխություններ ներբերում, փոփոխություններ եւ ֆրանսիացիների համար եւ գերմանացիների համար։ Նշեցիք ֆրանս-պրուսական պատերազմից հետո գերմանական կայսրության ձևավորումը, բայց նաև ձևավորում էր իրականացվում, եթե այսպես կարող ենք ասել, նաև Ֆրանսիայում որպես իդենտիֆիկացիա, ֆրանսիացի իդենտիֆիկացիայի ձևավորում։ Ինչպես է անդրադարձել այս ամբողջ ընթացքը ֆրանսիացի եւ գերմանացի ազգերի իրենց իդենտիֆիկացիայի ձևավորման վրա։ Դեք այստեղ շատ ավելի ծավալուն թեմայի մեջ ենք փորձում մտնել։ Իրականում ֆրանսիացի ազգի եւ գերմանացի ազգի ապունքները բավականին տարբեր են։ Ну, Ֆրանսիան որպես ազգպետություն հայտնի է դեռևս Ռիշելիեի շրջանից 17-րդ դարից, եւ այդ պետության հիմքում ամենավին էլ դրած չէր էթնիկությունը կամ կրոնը։ Ֆրանսիական պետության հիմքում, այսպես ասենք, հավատարմությունն էր, եւ Ֆրանսիան ինքնին նույնիսկ այսօր բազմազգ, բազմաէթնիկ պետություն է, ըստ որում
այդ ժողովուրդների մեծ մասը լատինախոսներ են, բայց կան նաև ոչ լատինախոսներ, իդեմս բասկերի և բրետոնների, որոնք կելտեր են, հա։ Բնականաբար Էլզասում էլ, և ոչ միայն Էլզասում, իդեպ կան գերմանախոսներ, փոքր հատված ֆրիզներ կան նույնիսկ հյուսիսարևելքում, և այս ամեն ինչը մեծ հնոց Ֆրանսիայում չի դարձել պրոբլեմ, որովհետև կարդինալ Ռիշելյեի շրջանից Ֆրանսիայում քաղաքացիությունը, լոյալությունը, հավատարմությունը, հպատակությունն էին ազգակերտման, այսպես փոքրիկ աղյուսները։ Գերմանիայում մի քիչ պատմությունն այլ է։ Գերմանիան հարյուրամյակներ շարունակ, չնայած գերմանական այդ հռոմեական սրբազան կայսրության գոյությանը, բայց ջլատված է եղել, բաղկացած է եղել հարյուրավոր ֆեոդալական, այսպես, միապետություններից, որոնց մի մասը խոշոր են եղել, մի մասը միջին, եղել են շատ փոքրեր, այնտեղ եղել են նույնիսկ ազատ քաղաքներ, և սա գերմանացի ժողովրդի տարածման ողջ արյալում։ Գերմանական կայսրությունը հիմք տվեց միասնական գերմանական ազգի ձևավորման, որը իմ կարծիքով նույնիսկ չի էլ ավարտվել, հիմա բավարացիներին դժվար է, ընթացքի մեջ է, բավարացիներին դժվար է ասել, համոզել, որ իրենք գերմանացի են, այո, իրենք Գերմանիայի քաղաքացի են, իրենց ճանաչում են գերմանացիներ, բայց նրանց մեծ մասի իմ անձնական շփումների արդյունքում, մեծ մասի ինքնանույնականացումը բավարացի է, այսինքն այստեղ սկզբունքային տարբերություն կա Ֆրանսիայի և Գերմանիայի միջև, ուստի այդ առումով Էլզասը, ես Էլզաս Լոթարինգիան չէի դիտարկի ես կոնֆլիկտի մեջ հենց էթնիկական ազգային իմաստով, Ֆրանսիայի և Գերմանիայի հակամարտությունը, ի տարբերություն օրինակ մերձավոր արևելյան հակամարտությունների կամ գրեթե բոլոր եվրոպական հակամարտությունների սկզբունքորեն կարելի ասել, հանած բալկանյան երևի դեպքերը, որոնք ավելի նման են մերձավոր արևելյան կոնֆլիկտներին, այնտեղ էթնիկությունը, կանոնը շատ մեծ ազդեցություն չունեն, այնտեղ շահի հիմնական ակունքը, այսպես տիրապետող միապետությունների արքայատողների շահերն են, կամ աշխարհամասում տիրապետության հասնելու ձգտումն է, կամ շատ արժեքավոր տնտեսական ռեսուրսներ ձեռքցելու դրդապատճառներն են, բայց ոչ երբեք էթնիկությունը կամ կրոնը, հատկապես Ֆրանսիայի դեպքում։ Եթե Ֆրանսիայի ու Գերմանիայի տարբերակ մոտեցումը, հա, Ֆրանսիայի ու Գերմանիայի հետ կապված հասկանալի է, Էլզասի պարագայում ես կուզեի մի փոքր մանրամասնեիք, հա, որովհետև ամեն դեպքում կա տպավորություն, որ այս ամբողջ ընթացքը և պարբերաբար ինքնետ էլ նշեցիք, հա, պատերազմներից հետո մեկի տիրապետության տակ անցնելը, ապա մյուսի, այդ էթնիկ համատեղությունը, մշակութային համատեղությունը, արդյոք դա ինչ-որ յուրահատուկ իդենտիֆիկացիայի էլեմենտ չի բերել հենց Էլզասցիների մոտ։ Բերել է, անշուշտ բերել է, նախ Էլզասցիները խոսում են գերմաներենի առանձին բարբարով, որը մոտ է շվեցարացի գերմանացիների բարբարին, չնայած դրանից էլ բավականին տարբեր է, չնայած մի կարևոր հանգամանք ժամանակակից Էլզասում երիտասարդները հատկապես այլևս չեն տիրապետում Էլզասի այդ բարբարին, այսինքն ինքը գրական լեզու չի, ինքը գերմաներենի որոշակի բարբար է, որը կենցաղային գործազրծություն ունի։ Երկրորդը, իրենք, ես չեմ լսել, ես բազմաթիվ շփումներ եմ ունեցել իրենց հետ, ես չեմ լսել, որ իրենք ասեն, որ մենք գերմանացի ենք կամ շատ հաճախ նույնիսկ ֆրանսիացի, նրանք պնդում են, որ իրենք ալզասցիները, այսքան այդ առանձնահատուկ իդենտիֆիկացիան այնուամենայնիվ, և այնտեղ բավականին հետաքրքիր կոնստրուկտներ կան, նախ ի տարբերություն այդ շրջանում հարակից Գերմանիայում ապրող մեծ մասի, իրենք հիմնականում կաթոլիկներ են, և շատ հետաքրքիր է, որ աշխարհիկ Ֆրանսիայում, որտեղ 10-րդ դարում ընդունվել են մի շարք աշխարհիկ ակտեր, եկեղեցին պետությունից անջատելու, եկեղեցին հարկման դաշտ բերելու և այլն, այդ շրջանում Էլզասը եղել է գերմանական կայսրության կազմում, և այդ օրենքների ազդեցությունը չի տարածվել Էլզասի վրա, և երբ որ Վերսալ Վաշինգտոնյան այդ ողջ պայմանագրերից հետո Էլզասը վերադարձավ Ֆրանսիայի գիրկ, Էլզասը շարունակեց ապրել այն կանոններով, որով
հարմարվել էր գերմանական կայսրությանը եւ ֆրանսիայի հետ աշխարհի կորեզդրությունը մինչեւ այսօր չի տարածվում Էլզասի վրա, որովհետեւ Էլզասը մասնակից չի եղել դրան, շատ հետաքրքիր իրավիճակ է, եւ դա ինչ որ առումով նպաստում է Էլզասում կրոնի պետության հանդեպ վերաբերմունքի սեփական առանձին ինքնություն ունենալու վրա։ Այսինքն ընդհանուր լոյալությունը կա, բայց կա նաև գիտակցումը, որ իրենք տարբեր են։ Եվ դա նաև ունի որոշակի ինստիտուցիոնալ ձևակերպումներ։ Այդ թվում, այո։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, մենք այսօր ձեզ հետ միասին փորձեցինք ստանալ երևի թե ֆրանս-գերմանական այդ մերձեցման ամբողջ այդ հարցի հետ կապված ամենակարևոր պատասխանները, հա, որտեղից է սկսվել եւ ինչ սկզբունքների վրա է։ Մենք կշարունակենք ֆրանս-գերմանական հակամարտության եւ մերձեցման գործընթացի ուսումնասիրությունը եւ հաջորդիվ մեր եթերներում կանդրադառնանք ինչպես այլ հակամարտությունների կարգավորման եվրոպական փորձին, այնպես էլ մասնավորապես ֆրանս-գերմանական այս հաշտեցման խաղաղության, քաղաքականության եւ ամբողջ բանաձևի մյուս բոլոր բաղադրիչներին։ Շնորհակալություն։